Նա պետք է մշակի ես վերքու խնամի ու ներքուս պետք է ունենա այդ ցավից ազատվելու ելքն ու հնարը։ Մեզ հայրերը իզուր չէ որ դասավորել են ամեն կիրակի օրվա խորհուրդը, չէ՞, ու այս յուղի օրդությունը, ինչի։ Նույն իմ խոսքին զուգահեռ տալիս եմ խրատը, մենք բոլորս հիվանդ ենք, մեր մեղքի պատճառով, բայց մենք բոլորս ունենք հնարավորություն մեր ազատ կամքի բերումով ձեռք ազատվելու մեր վերքից ու ցավից։ Ինչ ասեց Հիսուս։ Ամենամեծ դեղը դա ոչ միայն օրհնված յուղն է, դա հավելյալ օրհնություն ու առաջ խաղացում է ձեր ապաքինման համար հոգեպես, ամենամեծ խորհուրդը ու դեղը դարմանը դա մարդու հավատքն է։ Ինքը Աստված երբ որ ասեց, Աստված ամենակարող Աստված, ով եմ ես ձեր խոնարհ ծառան օրհնեցի ձեզ սիրելով ձեր դարմանի, ձեր ապաքինման համար, բայց ինքը Աստված նույնիսկ ասեց մարդուն, դու հավատում ես, որ ես կարող եմ քեզ բժշկել։ Աստված հարց տվեց մարդուն, դա ակնարկ է բոլորիս համար, որ ամենաառաջնահերթ հիմնակարը ու անկյունակարը դա մարդու հավատքն է։